Հայաստանի Հանրապետության զինված ուժերում վերջին 4 տարում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն արձանագրել է մահացության դեպքերի դինամիկա։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության ՄԻՊ աշխատակազմի զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության դեպարտամենտի զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Անդրանիկ Գևորյանը։ 2018 թվականին մահվան 63 դեպք է արձանագրվել, 2019-ին 49, 2020 թվականին 54 դեպք, 2021 թվականին 58 դեպք, 2022 թվականին 64 դեպք, 2023 թվականին ավելի շատ, նշել է նա։ Նույն իրավիճակն է նաև ինքնավնասումների առումով, 2020 թվականին 65, 2021 թվականին 77, 2022 թվականին 108 ինքնավնասման դեպք։ Երբ խոսում ենք խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան մասին, միանգամից մեր մտքում գալիս են կարգապահության հետ կապված հարցերը։ Սա ամենախորքային խնդիրն է, որ տարիներ շարունակ կա և ներկայումս էլ առկա է, ընդգծել է Եղոյանը։ Վագիվ Խաչատրյանի հանդեպ Ադրբեջանի իշխանությունների կողմից իրականացվող դատական ֆարսը շարունակվում է։ Ողոքարկման մասին որոշումն ընթերցվել է դատավարության ժամանակ, որը նախագահում էր Բաքվի վերաքննիչ դատարանի դատավոր Հասան Ահմեդովը։ Ինչպես եւ պետք էր սпасել, վերաքննիչ բողոքը չի բավարարվել, Արաչին Ատյանի դատարանի որոշումը մնացել է անփոփոխ։ Ինչպես է ստացվում, որ Ադրբեջանի ու առհասարակ թուրք ժողովրդի համար այդքան ցանկալի ու յուղոտ պատառ համարվող, այսպես կոչված, Զանգեզուրի միջանցքը հանկարծ դուրս է մնում թշնամու խոսույթից, տպավորություն ստեղծելով, թե բանակցությունների բովանդակության մեջ միջանցքին վերաբերող ակնարկ չկա։ Բայց արդեն այս տարի, կարծես վերջնագիր ներկայացնելով Հայաստանին, ընտրությունների պատրաստվող Ալիևը կրկին խոսել է Զանգեզուրի միջանցքից. Մարդիկ եւ բեռներն Ադրբեջանից Ադրբեջան պետք է անցնեն առանց որևէ ստուգման։ Հայաստանում շարունակում են վստահեցնել, որ բոլոր ճանապարհները, որոնք կանցնեն մեր երկրի տարածքով, պիտի վերահսկվեն մեր երկրի կողմից։ Զանգեզուրի միջանցքի մասին խոսակցություն պայմանագրի կետ ընդհանրապես չկա ու չի կարող լինել։ Մեկ ուզում է, մեկ ոչ, այդպես է թվում միայն, իսկ իրականում միշտ ուզել է, ասում է քաղաքագետը։ Պնդում, Զանգեզուրի միջանցքը օրակարգում հայտնվում է ամենահարմար պահերին, այլ կերպ Ադրբեջանը հաշվարկում է, թե երբ ու ինչ լեզվով խոսել ամենամեծ ցանկություններից մեկի մասին։ Դա որպես նպատակ երբեք էլ իրենց օրակարգից չէին հանել։ Հիմա իրենք կարող են համարել, որ արտաքին քաղաքական միջավայրը ավելի բարենպաստ է իրենց համար, որովհետև միացյալ նահանգներում զբաղված են լինելու, այնտեղ նախընտրական շրջան է, Ռուսաստանը խնված է Ուկրաինայում, այնտեղ իրավիճակը ավելի ու ավելի լարվում է, մերձավոր արևելքում լարվածության նոր ուժեր։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն էլ գրում է Հայաստանի տարածքով պայթյունավտանգ նախագիծը, որով իրար պիտի միանային թյուրքական ծագում ունեցող ժողովուրդները որպես թյուրք ինտելեկտուալների երազանք, նոր չէ, սակայն Հարավային Կովկասի խորհրդայնացումը կանխեց նրա իրականացման ուղված ջանքերը, և թյուրքական գոտու երազանքը հայտնվեց Փոշոտ դարակներում։ Ըստ ընդդիմադիր գործչի Զանգեզուրի միջանցքը Ադրբեջանի համար իրագործելի սկսեց թվալ 2020 թվականի պատերազմում Հայաստանի պարտությունից հետո։ 2018-ին Փաշինյանի իշխանազավթումից հետո Թուրքիա և նրան սատարող գեոպոլիտիկ կենտրոնների համար հնարավորությունների նոր պատուհան բացվեց։ Սարկած և ողբերգական 44-օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակից Ալիևը լավագույնս օգտվեց, նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ խցկելով դանդաղ ազդեցության սույն ռումբը։ Ամեն դեպքում բանակցությունների դեռևս չպարզաջրված ու գնալով խճճվող այս փուլում կարևոր են նաև արտաքին ազդեցությունները։ Թուրքական մեծ աշխարհը փոքր Հայաստանով իրար կապող ճանապարհի շահագործման դեպքում որոշիչ է դառնալու վերահսկողության հարցը, որն էլ իր հերթին տարածաշրջանի խաղացողներին կորոշի։ Իդեպ, Ռուսաստանի արտգործնախարարն էլ հայտարարել է, որ Զանգեզուրի միջանցքի մասին երբեք խոսք չի եղել այն պայմանավորվածությունների ընթացքում, որոնք ձեռք են բերվել նախագահ Պուտինի, նախագահ Ալիևի և վարչապետ Փաշինյանի միջև։ Կառավարությունը նորից վարկ է վերցնում Ասիական զարգացման բանկի 60 միլիոն եվրո վարկը կուղվի Իսակով Արշակունյաց ճանապարհահատվածի կառուցմանը։ Այն իրար կկապի Երևան քաղաքի մի շարք վարչական շրջանների, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր և նվազեցնելով խցանումները։ Այս ճանապարհահատվածը կհանդիսանա Մոնթե Մելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունը։ Հիմնական ճանապարհի երկարությունը 1.9 կիլոմետր է լինելու, իջատեղերով և երկրորդային ճանապարհներով կկազմի 6.6 կիլոմետր։ Կապահովի մուտքը Նորագյուղ թաղամաս, Հրազդան գետի վրա կկառուցվի երկաթբետոնե հեծաներով կամուրջ, Արշակունյաց պողոտարում կկառուցվի շրջանաձև երթևեկությամբ ճանապարհային հանգույց թունելային անցմամբ։ Կառավարությունը նախատեսում է նաև Դալմայի այգիները վերածել մեծ քաղաքային զբոսայգու։ Դալմայի այգիները նաև կից են
հրազդանի կիրճին, եւ ըստ էության տրամաբանական է, որ այդ ռեկրեացիոն գոտին սկսվի հենց Երևանյան հրազդան գետի գետաբերանից Երևանյան լճի հատվածով մինչև Կորեայի ձոր։ Լիդիան Արմենյան, որը պետք է շահագործի Ամուրսարի հանքավայրը, իր 12.5% բաժնետոմսը փոխանցել է Հայաստանի կառավարությանը։ 2023-ին Հայաստանի կառավարության Եվրասիական բանկի եւ Լիդիան Արմենիայի միջև կնքվել է փոխհմբռման հուշագիր, որով նախատեսվում է դիտարկել Ամուրսարի նախապատրաստական շինարարական ու հետագա շահագործման աշխատանքների շարունակման հնարավորությունը։ Լիդիան ընկերությունը պարտավորվել է ապահովել առնվազն 250 միլիոն դոլարի չափով ներդրումներ։ Ծրագրի շինարարության ընթացքում Լիդիան ընկերությունը պարտավորվել է վճարվող բնապահպանական հարկից ազդակիր համայնքներին բնապահպանական ծրագրերի իրականացման համար մասնանումներից բացի տրամադրել նաև 7 միլիոն դոլարի չափով համարժեք դրամի չափով տարեկան ֆինանսական աջակցություն յուրաքանչյուր 12 ամսյա ժամանակահատվածի համար։ Շատ ողջունելի է, որ ցանկացել են, որ կառավարությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իդեմս կառավարության մասնակցություն ունենա եւ բաժնեմաս ունենա այդ նախագծի մեջ։ Կառավարության որոշմամբ Լոռու մարզպետ նշանակվեց Արամ Ղազարյանը։ Նա Լոռու, Գեղարքունիքի, Շիրակի մարզերում ոստիկանապետ է եղել։ 2023 թվականի հունիսից Երևան ջեկի գլխավոր տնօրենն էր։ Հարևան-Ադրբեջանն այլևս խաղաղության ձգտումներ չունի, հետևաբար դրա մասին արդեն սկսել է ավելի անկաշկանդ խոսել։ Հայաստանից մեծ ակնկալիքներ ու պահանջներ կան, որոնք ամենևին էլ խաղաղության մասին չեն, ասում է թուրքագետ Վարուժան Գեղամյանը։ Ադրբեջանում հռետորաբանությունը պետական, որը նաև հիմք է ծառայում պետական ծրագրերի եւ պետական մշակված քաղաքականության, դարձավ շատ ավելի ծայրահեղ եւ շատ ավելի ծավալապաշտական, այս անգամ ընդգրկելով ոչ միայն Արցախի հարցում ավանդական, այսպես ասած, ունեցած նկարտումները, որոնք նաև դարձան քաղաքականության հիմք, նաև ընդգրկեցին բոլորովին նոր այսպես ծավալներ եւ աշխարհագրական տարածքներ։ Իսկ Հայաստանին մնում է համագործակցել Իրանի հետ։ Հայաստանի հետ ունեցած 40 կիլոմետրանոց սահմանը այդ երկրի համար կենսական նշանակություն ունի։ Իրանագետ Վարդան Ոսկանյանն ասում է՝ տարբերություն դիվանագիտական հայտարարությունների, Իրանը իրականում զսպում է Բաքվի բռնապետին։ Այո, այլ պետություններ էլ կան, որոնք դիվանագիտական ջանքեր են գործադրում, բայց հողի վրա իրանական ռազմական հարվածի սպառնալիքն է եւ դրա իրական բնույթն է, իրական վտանգի բնույթն է, որ զսպում է Բաքվի բռնապետին։ Իսկ մերձավոր արևելքում վիճակը այնքան էլ հանգիստ չէ։ Վերջին օրերին Իրաքն ու Պակիստանն են հայտնվել Իրանի Իսլամական Հանրապետության կրակի թիրախում։ Չեն ներվում, խոցվում են բոլոր այն ուժերը, որոնք հանդգնում են հակաիրանական ներկայանալ։ Թուրքիան ու Ադրբեջանն էլ այս իմաստով ապահովագրված չեն։ Այս հակամարտություն ունի մրցակցությունը ռազմական կոմպոնենտ, այդ ռազմական կոմպոնենտը դրսևորվում է հատկապես Ադրբեջանի տարածքում եւ Ադրբեջանի հարակից տարածքներում, որովհետեւ Իրանի համար ավանդապես Ադրբեջանը ընկալվում է ոչ միայն մի տարածք, որտեղ առկա է Թուրքիան, այսինքն դա այդ պետության գլխավոր հովանավորն է, ստեղծողն է եւ առաջմուհին է, այլնավ ընկալվում է Ադրբեջանը որպես պատմական իրանական տարածք, որը պետք է վաղ թե ուշ վերականգնվի։ Իսկ եթե ավելի պարզ, ապա թշնամու թշնամին բարեկամ է, փորձագետների վերլուծությունը կանգ է առնում հայ-իրանական բարեկամության վրա։ Ըստ էության, այս պարագայում ամենևին էլ չի բացառվում, որ Իրանի նշանակետում հայտնվի նաև Ադրբեջանը, նաև այն դեպքում, եթե ոտնձգությունները ավելի ակտիվանան Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության գոյության եւ անվտանգության կարևոր երաշխիք պետք է լինեն բոլոր այն ուժերը, որոնք այս տարածաշրջանում հակադրվում են Թուրքիայի ծավալապաշտական նպատակներին։ Բնականաբար այդ շարքում Իրանը թերևս զբաղեցնում է առաջին տեղը։ Երբ Իրանի հոգևոր առաջնորդը անձամբ Էրդողանին զգուշացնում է, որ հայ-իրանական սահմանը հազարամյակների սահմանը եւ որևէ պարագայում չպետք է կտրվի, ապա դա նշանակում է, որ Իրանի պետական ողջ համակարգը, հասարակական տիրույթը, Իրանի քարոշչական ամբողջ մեքենան, լրատվամիջոցները, ամեն ինչ Իրանում աշխատելու է այս թեզի առաջմղման ուղղությամբ, այդ թվում նաև Իրանի ռազմական համակարգ։ Աշխարհակաղակական վերադասավորումների այս ժամանակահատվածում, ըստ փորձագետների, Հայաստանը պետք է արագ կողմնորոշվի տարածաշրջանային դաշնակիցներ հաստատելիս, իսկ այդ հարցում Հայաստանի ընտրության հնարավորությունները մեղմ ասած շատ չեն։
ԽՍՀՄ, ԽՆԱԻ բանկի, ՀԽՍՀ հանրապետական բանկում մինչև 1993 թվականի հունիսի 10-ին ներդրված դրամական ավանդների դիմաց փոխհատուցումը կշարունակվի։ Կառավարության որոշմամբ ավանդների փոխհատուցում կտրամադրվի մինչև 1941 թվականի հունիսի 30-ը ներառյալ ծնված քաղաքացիներին։ Հիշեցնենք, որ ավանդների դիմաց փոխհատուցման իրավունք ունեցող քաղաքացիները հնարավորություն ունեն գումար ստանալ ինչպես կանխիկ, այնպես էլ անկանխիկ եղանակով։ Դուք մեզ օդում կախում եք, ու ինչ պետք է մենք անենք հիմա, մենք ում պետք է դիմենք, որ մեր իրավունքները կարողանանք պաշտպանել։ Հադրութեցի Մարգարիտան ամենօր զանգեր ու նամակներ է ստանում Արցախցի զոհված զինծառայողների սեպտեմբերի 19-ի պայթյունից տուժած կամ զոհված արցախցիների ընտանիքներից, որ ընտանիքում զոհվածներին կամ վիրավորներին որևէ կարգավիճակ պետությունը չի տալիս, ըստ որի ընտանիքի անդամները աջակցություն ստանան։ Փորձում է իր հասարակական կազմակերպության միջոցով խնդիրը լուծել։ Դիմել ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակ, սակայն ասում է, որ մեկին օգնեմ, եթե այդ կարգավիճակի մասով պետության կողմից չկա օրենսդիրի և գործադիրի որոշում։ Ելք չեն թողում, քան մենք դիմենք ՄԱԿ-ի փախստականների դատարան, որը որ քննում է հենց այդ փախստականների իրավունքների պաշտպանության խնդիրները։ Այս պրոցեսն օրինաչափ չէ, փաստում է հասարակական կազմակերպության ղեկավարը։ Ասում է, գրանցումից հետո կարող է Արցախցուն հանել միայն այն կառույցը, որն էլ հենց իրենց գրանցել է։ Առանձին խնդիր է 2020 թվականից հետո Հայաստանում մնացած բռնի տեղահանվածների հարցը։ Այս մարդիկ ընդհանրապես չգիտեն, օգտվելու են բնակվարձի փոխհատուցումից, թե վերջնական դուրս են մնալու բոլոր տեսակի աջակցություններից։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից պարզաբանում են, եթե Արցախից տեղահանված հայրենակիցները պաշտպանության նախարարության, այսպես ասած 1000 դրամ հիմնադրամի շահառու են, ապա իրենց չի կարող նշանակվել ոչ զինվորական, ոչ էլ աշխատանքային կենսաթոշակ։ Խնդիրը ունի երկու մաս, եկեք այսպես առանձնացնենք, մեկը տեխնիկական բնույթով պայմանավորված մերժումն է, և մյուսը բովանդակային, եթե զոհվել է այս վերջին իրադարձություններով, ենթադրում են, որ ինքը այդ ընտանիքները իրենք հիմնադրամի շահառուներ են, ինչով պայմանավորված և հիմնադրամից գումար, եթե նույնիսկ հիմա դեռ չեն ստացել, ենթադրում են, որ կստանան։ Ամուսինը զոհվել է, կինը այդ գումարը, որը որ պետականորեն ինքը ստացել է որպես փոխհատուցում իր ամուսնու զոհվելու, ներդրել է բանկում։ Հիմա այստեղ ասում են, եթե դու ներդրում ունես բանկում, ավանդ ունես բանկում, ուրեմն դու չես կարող օգտվել ոչ մի սոցիալական ծրագրից, ու դա էլ դեռ քիչ է, դեռ քո երեխաներն էլ չեն կարող դրանից օգտվել։ Հասարակական կազմակերպության ղեկավարն ասում է, բռնի տեղահանվածների օրեցօր ավելացող ու լուծում չստացող խնդիրները վնասում են մեր երկրի հեղինակությունը։ Դոնալդ Թրամփն Այովա նահանգում հանրապետականների ներկուսակցական ընտրություններում հնչեղ հաղթանակ տարավ, չնայած իր դեմ բազմաթիվ իրավական խնդիրներին։ «Շնորհակալություն Այովա, ես ձեզ սիրում եմ», գրել է Թրամփը։ Նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում կուսակցության թեկնածու դառնալու համար պայքարում են նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, Ֆլորիդայի նահանգապետ Ռոն Դե Սանտիսը և ՄԱԿ-ում ԱՄՆ նախկին դեսպան Նիկի Հեյլին։ Ռուսաստանից Վրաստան դրամական փոխանցումների ծավալը նախորդ տարի կազմել է ավելի քան 1.5 միլիարդ դոլար։ Սա 26%-ով պակաս է 2022 թվականի ցուցանիշից։ Վրաստանի ազգային բանկի հրապարակած տվյալները վկայում են, որ Ռուսաստանը Վրաստան դրամական փոխանցումների ծավալով առաջին տեղում է, երկրորդ տեղում Իտալիան է։ Անցյալ տարի այդ երկրից Վրաստանը մուտք գործել 518.6 միլիոն դոլար, երրորդ տեղում Միացյալ Նահանգներն է։ Գերմանիայի ռազմական օգնությունն Ուկրաինային այս տարի կկազմի ավելի քան 7 միլիարդ եվրո։ Հայտարարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ հեռախոսած զրույցի ժամանակ։ Զրույցի թեմաներն են եղել Ուկրաինային աջակցության շարունակումը և մերձավոր արևելքում տիրող վիճակը։ Շոլցը ու Բայդենը ընդգծել են Ուկրաինայի ֆինանսական, ռազմական և հումանիտար աջակցություն ցուցաբերելու անհրաժեշտությունը։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ոստիկանության Կոտայքի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ ջրվեժի գերեզմաններում կնոջ դիկա։ Դեպքի վայր են ժամանել Ոստիկանության Կոտայքի բաժնի օպերատիվ խումբն ու Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Ժամանել է նաև Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Հենց նրանք էլ արձանագրել են քաղաքացու մահը։ Դատաբժշկի նախնական եզրակացությամբ արտաքին զննությամբ դիակի վիրաբռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Նախնական տեղեկություններով մահացածը Երևանի 47-ամյա բնակչուհի է, ով այցելել է տատի ու պապի գերեզման, որտեղ էլ կամ հանկարծամահ է եղել կամ էլ ցրտահարվել է։
Շղթայական վթար է տեղի ունեցել մայրաքաղաքում։ Կոմիտասի պողոտայում Ռաֆու դպրոցի մոտ բախվել են Լադան, Հոնդան, Օփելը, BMW-ն և Ford-ը։ Վթարի հետևանքով մեկ հոգի տեղափոխվել է հիվանդանոց, ժամանել են պարեկներն ու փրկարարները։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Պարավակար Իջևան ավտոճանապարհին մեքենա է այրվել։ Օպերատիվորեն ժամանած Տավուշի մարզի թիվ 65 շերտ փրկարարական ջոկատի փրկարարները մարել են Միցուբիշիում առաջացած կրակը։ Իսկ օպերատիվորեն ժամանած Տավուշի մարզի գումարտակի բարեկները տեղում ուժեղացված ծառայություն են իրականացրել։ Հրդեհի հետևանքով մեքենան դարձել է ոչ շահագործելի։ Պարզվել է, որ մեքենայի սեփականատերը Տավուշի մարզի բնակիչ Գևորգ Բուլղադարյանն է։ Թե ինչն է եղել հրդեհի առաջացման պատճառը, պարզվում է։ Կոտայքի մարզում հունվարի 14-ին կրակոցներ են հնչել։ Ահազանգը կեսգիշերն անցկացվել է ոստիկանության Կոտայքի մարզային վարչությունում և ոստիկանության Նաիրիի բաժնում։ Դեպքը տեղի էր ունեցել Քասախ գյուղում։ Օպերատիվ ժամանել են ոստիկանները, քնիչներն ու Կոտայքի մարզի պարեկները։ Պարզվել է, որ կրակոցները հնչել են Չարենցի փողոցի թիվ 2-րդ տանուղությամբ։ Դեպքի վայրում հայտնաբերվել են ինքնաձիգից արձակված 20 պարկուճ, 8 գնդակ, երկաթե դարպասի վրա էլ կրակոցի 16 հետք։ Տան պատերին նույնպես հայտնաբերվել են կրակոցի հետքեր։ Պարեկները սահմանազատել են տարածքը։ Ըստ տեղեկությունների տունը, որի ուղղությամբ արձակվել են գրակոցները, պատկանում է Թաթուլ Ասիլյանին։ Գրակոցների պահին նա ընտանիքի անդամների հետ տանն է եղել, բարեբախտաբար չեն տուժել։ Ի դեպ, վերջերս Թաթուլ Ասիլյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության որոշմամբ հեռացվել էր կուսակցությունից։ Սակայն հանգստյան օրերին սա միակ կրակոցները չեն, որ եղել են Կոտայքի մարզում։ Նույն օրը կրակոցներ են հնչել նաև Աբովյանում, ահազանգը ստացվել է ժամը 20-ի սահմաններում։ Օպերատիվորեն ժամանած ոստիկաններն ու Կոտայքի մարզի պարեկները պարզել են, որ կրակոցները հնչել են Երպաբովյանի, Արզնուխ, Ճուղի, Սևանի, Երևանյան եւ Հանրապետության փողոցների խաչմերուկում բախվել են Օփելը եւ Քրայսլերը։ Մեքենաներից մեկից դուրս է եկել մի քաղաքացի իր մոտ եղած ատրճանակից կրակոցներ արձակել։ Տարածքը սահմանազատելուց հետո ոստիկաններն ու պարեկները հայտնաբերել են գրակված 1 պարկուճ, 1 գնդակ, նախաձեռնվել է քրեական վարույթ, ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդների, ինչպես նաև կրակոցներ արձակած անձի ինքնությունը ձեռնարկում անհրաժեշտ միջոցառումներ հանցագործության գործիք ինքնաձիգը հայտնաբերելու համար։